որոշ մարդիկ նեղված են, նեղված են, որ հերթական ռոմանտիզմը ցուցաբերելու հնարավորությունից զրկված են, Եթե ուժերի մասին է, ովքեր ասում են, որ ժողովուրդը չի կարող դատավճիռ կայացնել, բայց իրենք իրենց փոքր խմբակներով մարդկանց գնդակահարելու, կախաղաններ հանելու դատավճիռներ են կայացնում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքով ձևավորված ինստիտուտները պաշտպանված են լինելու միանշանակ, եւ որևէ մեկը թող կապկային սեթևեթանքներ չանի Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստացել է շատ հստակ մանդատ եւ առանց սեթևեթանքների այդ մանդատը իրագործելու է։ Եթե ոմանք վատ են զգում, որ իրենց կուսակցության անդամի շապիկը պատրել են եւ ոչ թե նրան անզգուշ քաշքշել մոտակա զուգարանում, որից հետո նրանք տասնամյակներով այդ լռության պայմաններում եղել են այդ նույն իշխանության մաս, դա իրանց պրոբլեմն է։ Այստեղ սեթևեթելու ոչ մի առիթ չկա։ Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտները, ժողովրդի իշխանությունը եւ ժողովրդի մանդատը պաշտպանված են լինելու։ Ուզում ա դա դուր գա որևէ մեկին, ուզում ա դուր չգա։ Եվ էլի ուզում եմ կոչ անել, խնդրել, որ եկեք հարգելի գործընկերներ, ամենայն հարգանքով եկեք մեր ընդհանուր պետական օրակարգի սպասարկման տրամաբանությունից փորձենք դուրս չգալ։ Սա չի նշանակում չքննադատել, ընդհանուր սուր բանավեճեր չունենալ, բայց եկեք մնանք մեր ընդհանուր քաղաքական օրակարգ ձևավորելու անհրաժեշտության մեջ։ Շնորհակալ։ Հարձագանք։ Սիրով։ Հոկտեմբերի 27-ի մասին շատ եք խոսում, զուգարանների մասին շատ եք խոսում, հոկտեմբերի գործը քննել է ձեր այսօրվա սիրասուն պարոն Ջահանգիրյանը, որի անունով ես կարծում եմ առաջիկայում կկոչենք Գարիկ Ջահանգիրյանի անվան դատական համակարգ, թողնենք էս պոլեմիկան, թողնենք, բայց մի պարզ հարց, անկեղծ, եթե հնարավոր է, մարդկային պատասխանի ակնկալիքով, եթե ձեզ ասեին, որ 18-ին ձեր իշխանության գալը այսպիսի աղետալի հետևանքներ է ունենալու Արցախի եւ Հայաստանի համար, դարձյալ կգնայիք իշխանության թավշյա բռնազավթման։ Պարոն Վարդանյան, եթե ասեին, եթե իսկ դուք համոզված եք, որ վստահ գիտեք, թե ինչ էր տեղի ունենալու, եթե 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը տեղի չունենար, եթե դուք գիտեք ինչ էր տեղի ունենալու, ասեք։ Լրություն։ Ես գիտեմ, թե ինչ էր տեղի ունենալու, եւ բանակցային բովանդակության մասին հայտարարել է մի քանի անգամ, բանակում տեղի ունեցած պրոցեսների մասին հայտարարել է մի քանի անգամ, եւ բանակցային գործընթացի հանգրվանի մասին այս ամբյոնից հայտարարել է վարչապետի ձեր թեկնածուն 2018 թվականի ապրիլի 17-ին։ Դրանով ամեն ինչ կարծում եմ ասված է այդ հայտարարությունները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հիշեցնելու։ Շնորհակալ եմ։ Երեկ առավոտյան եկել էի ազգային ժողով, Դեմրճյան փողոցը խաղաղ էր, ազգային ժողովի տարածքը նույնպես, շենքի ներսում նույնպես, առավելագույնը դարպասների մոտ 1-2 ոստիկաններ կային։ Այսօր պատկերը բոլորովին այլ էր, հարյուրավոր ոստիկաններ, հարյուրավոր զինվորներ, ամեն քայլափոխի ավտոմատավորներ, ՊՊՑ-ի ամբողջ ղեկավարությունը ներողություն ռուսերեն բառի համար եղիդնի հայացներով, ինչու էր տարբերությունը,
Էրեք, դուք չկայիք, այսօր կարծեմ այստեղ եք։ Սա ինչ թատրոն է։ Ինչից եք վախենում։ Վախ չափելու բազմաթիվ ձևեր կան։ Ազգային ժողովի դարպասները բացել էիք, ԱԺ-ի տարածքը իբր վերադարձել քաղաքացիներին։ Ինչ է փոխվել։ Իսկ այն ինչ տեղ ունեցավ այսօր այս դահլիճում, իրոք հանցագործություն է, անօրինականություն է, և դերակատարները երեք մարդիկ էին։ Այսօր ասում եք, գյուղացին որպես քաղաքացի ազատագրվել է։ Ենթադրում եմ, որ քաղաքացին էլ որպես քաղաքացի ազատագրվել է։ Բայց ազգային ժողովը որպես ինստիտուտ, պետական ինստիտուտ, իմ տպավորությամբ փաստացի ազատազրկվել է։ Պատգամավորներով, լրագրողներով։ Ինչ եք մտածում, երբ եք պատրաստվում վերջ տալ այս ազգային ժողովի ազատագրմանը, հազար ներողություն հայերեն բառի համար, այս կապիկությանը։ Կարծում եմ, մենք բոլորս գիտենք, որ որոշ քաղաքական ուժերի առաջադրած վարչապետի թեկնածուներ անխուսափելի է, ուստի պետք է պատրաստվել արդեն այսօրվանից։ Ակնհայտ է, որ փաստաթղթում մեծապես կարևորում են զինված ուժերում ժողովրդավարական և քաղաքացիական վերահսկողության բաղադրիչները, ինքս ինքս գտնում եմ, որ բանակում պետք է ապրեն բարձր մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը, և սրա վերաբերյալ առաջարկել եմ դիտարկել խորհրդանական ռազմական օմբուդսմենի ձևավորման գաղափարը։ Վարչապետան նշեց 44-օրյա պատերազմի հանգամանքներ ուսանող քնից հանձնաժողովի ստեղծման առաջությունը, որի աշխատանքների շրջանակներում վեր կհանվեն պատերազմի ընթացքում թույլ տրված բոլոր սխալներն ու բացթողումները և հնարավորություն կստեղծվի դրանք անհապաղ ուղղելու։ Ծրագրի թերևս ամենակարևոր դրույթներից եմ համարում արտաքին հետախուզական ծառայության ստեղծումը, աշխարհի հատկապես տարածաշրջանի անվտանգային անկախտասիլի զարգացումների պայմաններում ունենալով աշխարհասփյուռ կարողություններ, Հայաստանի Հանրապետությունը վաղուց պետք է ունեցած լիներ արտաքին հետախուզություն։ Եզրափակելով ելույթս, առաջարկում եմ հավանություն տալ կառավարության ծրագրին և առանց ժամանակ կորցնելու սկսել մեր անվտանգային համակարգի գործընթացը, բարելավման գործընթացը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես ասացի։ Բարեդեսիրելի բարեկամներ, ես կաշխատեմ շատ կարճ իմ խոսքը, որտեղ այն ինչ ասվեց, ասվեց սպառիչ, ասվեց խորքով, ասվեց պատճառաբանությամբ, և նորից նույն փաստերին անդրադառնալը կարծում եմ շատ ավելորդ է։ Եթե մենք շարունակում ենք հավատալ, որ բանակը կարող ենք վերադարձնել իր նախկին վիճակին և զրոացնել և